Հակադարյան։ Գասպարյան, ձեզ ուղված մեղադրանքներին նորից վերադառնանք։ Ցուցմունք տվողների մեջ, որոնց ահունները վաղ թե ուշ դուք պիտի հանրայնացնեք, կան մարդիկ, որոնք դեռևս աշխատում են համակարգում, ծառայում են համակարգին։ Եկեք ժամանակը, երբ որ կա հանրայնացնենք, այն ժամանակ կհանրայնացնենք։ Հիմա այդ մարդիկ աշխատում են, կամ չեն աշխատում, աշխատում են, թե չեն աշխատում, մարայական նշանակություն չունի։ Ես անցել եմ այդ էտապների մեջով և չեմ կարծում, որ անուններ տալով պետք է հարցերը լուծվի։ Ով ինչ անում ա իրան անում։ Այն ինչ ես եմ արել, թող Աստված իմ արդարությամբ ինձ դատի, ով ինչ արել, ինչ արել են իրենք, թող Աստված իրենց ների։ Մի տրամաբանական հարցել, պարոն Գասպարյան։ Քանի դմբոյն ու չեն հասկանում, թե ինչ են անում։ Փոխեցի խոսքը։ Գասպարյան, մի տրամաբանական հարց ինձ մոտ առաջացավ։ Եթե ասում եք, ինչ-որ մարդիկ ենթադրաբար ես հիմբարև ձևակերպեմ, աբիժնիկություն են արել և ձեր դեմ ցուցմունք են տվել, անկախ նրանից իրենք ինչ մոտիվացիա են ցուցմունք տվել, այդ ես եմ ասում, լավ, անկախ նրանից ինչ մոտիվացիա են ձեր դեմ ցուցմունք տվել, դրա տակ հիմք եղել է, որ ցուցմունք տվել են, թե հորինել են տվել։ Այո, երբ կհորինեն, կգտնենք իրանց, կեն ժամանակ իրար հետ հարց կտա։ Որովհետև ամեն դեպքում ցուցմունքները հիմա վրա այսօր ոչ կայացած ձեզ։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Այդ գործը ո՞նց է գործ դարձել։ Ինչի հիմա վրա։ Հարց են տալի պատասխանը։ Գիտեք, գայթակղությունը շատ մեծ է գնահատականներ տալու դատարանի, բայց իրապես, հա, ես էլ այդ կարծիքը կիսում եմ, Վարդգես Սարգսյանը ոնե ինձ մոտ էլ պրոֆեսիոնալ դատավորի տպավորություն թողել է, պետք է մենք առնվազն ծանոթանանք իր դիտարկումներին, սա եղել է իր ներքին համոզմունքի արդյունք, թե ճնշման արդյունք, ինքն եթե ինքը իր դատական ակտը պատճառաբանի, մենք կհասկանանք, որ որպես մասնագետ ինքը այդպես է մտածել, բայց եթե պատճառաբանություն մենք չտեսնենք, պետք է փնտրենք այլ երևույթներ։ Ամենայն դեպս ոչ գործի քննության ընթացքը, ոչ հարակից զարգացումները մեզ թույլ չեն տալիս արձանագրումներ կատարել։ Իհարկե հուզական առումով անընդունելի է նման դատական ակտը, որովհետև ոչինչ չկար քրեական օրենսգրքի հետ առնչություն ունեցող, բայց այսպես պաշտպանական կողմը համապարփակ իր դիրքորոշումը կարող է ներկայացնել բացառապես դատավճռի այսպես ծանոթանալուց հետո, առաջ անցնելով ասեմ, միանշանակ է բողոքարկվելու, որովհետև արդարացմանը այլ ընտրանք հանդիսացած ցանկացած որոշում է ապօրինի, և պետք է այստեղ հասկանալ զուտ ինչ է մտածել դատավորը, որն է եղել իր ներքին համոզմունքը։ Ես պիսի հարց եթե կարելի է։